Բարի երեկո, սիրելի հերոսադի տողներ։ Եթերում առաքելություն հերոսածրագրի հերթական թողարկումն է։ Ես Բալաբեկ Բարսամյանն եմ։ Հարգելիներս, բոլորիս երազանքն է, որպեսզի օտարության օտար գերհզոր երկրներում առնենք բարձրագույն կրթություն և մեր գիտելիքները տեղափոխելով հայրենիք, տանք մատաղ սերնդին։ Այսօրվա առաքելության հյուրը այդ մարդկանցից մեկն է, ուրեմն Զարա Զեյթունցյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն ցեմ հայցում հրավերք ընդունելու համար եւ ուրախ եմ տեսնելու ձեզ առաքելություն հերոստատրագրի սիրիաններս։ Ես էլ եմ շնորհակալ այս ընդեռնված առիթի համար, որպեսզի պատմեմ այն տրագրերի մասին, որ ես այսօր իրականացնում եմ։ Զարա ջան, մեր լսարանը, ովքեր որ միջին տարիքում են ձեզ ճանաչում են Միացյալ Նահանգներից, սակայն քանի որ մեր լսարանի ուրեմն ընկդրողներն են նաեւ երիտասարդությունը, հետաքրքիր կլինի նրանց համար ձեր փոքրիկ կենսագրական ակնարկը եւ ամենակարևորը որ ներային առաքելությունը ինչու փորձեցիք տեղափոխվել Միացյալ Նահանգներից Հայաստան, թողնելով այսքան հզոր հետաքրքիր արկերն ու բարքերը հաճույքով հաճույքներն ու ամեն ինչ մի խոսքով եւ վերադարձեք հայրենիք, զրուեց սկսեմ համար ձեր կյանքը։ Հաճույքով կպատմեմ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրել եմ մոտ 18 տարի։ Եկել եմ այստեղ 92-93 թվականներին, այստեղ սովորել եմ, ավարտել եմ համալսարանը, աշխատել եմ, մի քանի շատ հետաքրքիր գործեր եմ ունեցել, բայց 2010 թվականին վերջնականապես որոշում կայացրի վերադառնալ Հայաստան, եւ դրդապատճառներից մեկը այսօր Հայաստանում, այսպես ասած, եւ հասարակական, եւ քաղաքական, եւ ինչու՞ չէ, զարգացման առումներով գործող աշխուժություններ երկրում, որը քանի ես, որին ես լավ տեղյակ էի, քանի որ ամեն տարի գնում էի Հայաստան, այնտեղ են ապրում իմ ծնողները, եւ կարծես մի պահ առաջացավ, որ այստեղ կուտակած գիտելիքները, այստեղ կուտակած աշխատանքային եւ կյանքի փորձը ինձ բերեցին մի տեղ, որտեղ ես հասկացա, որ դրանք ավելի կուզենամ ներդնել հենց Հայաստանում, եւ այդպես էլ կայացավ որոշումը, եւ 2010 թվականին մեկնեցի Հայաստան այնտեղ աշխատելու եւ նաեւ ծնողներիս կողքը գտնվելու համար։ Շատ լավ։ Ինչ գործնեությամբ եք հիմնականում զբաղվում։ Հայաստանում աշխատում եմ մի շատ հետաքրքիր հիմնադրամում եւ մի շարք հետաքրքիր ծրագրերի վրա։ Դա Idea հիմնադրամն է, Հայաստանի զարգացման ծրագրերի հիմնադրամը։ Դա հիմնադրվել է ռուսաստանաբնակ հայ բիզնեսմեն Ռուբեն Վարդանյանի եւ նրա տիկնոջ Վերոնիկա Զոնաբենդի հովանավորության ներքո, եւ այսօր Հայաստանում իրագործում է մի շարք հետաքրքրական ծրագրեր, որոնք իրենց բնույթով թեև բարեգործական են, բայց չեմ կարող ասել լիարժեք բարեգործական, իրենց մեջ կրում են կայունություն ապահովելու էլեմենտ։ Դրանք կոչվում է սոցիալական ձեռներեցության ծրագրեր, այսինքն պատասխանատու բարեգործություն։ Այդ ծրագրերից են օրինակ Տաթևում ճոպանուղու կառուցումը եւ դրա շուրջը ստեղծված եւ այսօր զարգացող Տաթևի վերածնունդ ծրագիրը, դրանցից ամենախոշորը, որ այսօր իրականացնում ենք եւ ես անմիջականորեն ներգրավված եմ, դա Դիլիջանի միջազգային դպրոցն է, UWC Դիլիջանը, որի մասին իհարկե ցանկանայի ավելի մանրամասն այսօր խոսել։ Հերթականությամբ ուրախ եմ, անկեղծ ասեմ, եւ շնորհակալություն եմ բարերարներին, որոնք արդեն բավականին լուրջ հնարավորությունների դեպքում իրենց լուրջ ձեռք են մեկնում ուրեմն հայրենիքին։ UWC, WC-ն, եկեք այդ հապավունը բացենք, որպես ավելի պարզ դառնա մեր լսարանի համար, եւ ինչ գործունեությամբ է զբաղվում ընդհանրապես այս կազմակերպությունը։ Անպայման։ Ուրեմն UWC Դիլիջանը հանրակրթական ավագ դպրոցի հանրակրթական ծավալուն ծրագիր է, միջազգային դպրոց, առաջին անգամ Հայաստանում, որտեղ կարող են ժամանել եւ ուսանել 16-ից 18 տարեկան երիտասարդներ աշխարի բոլոր երկրներից, ցանկացած երկրից, եւ այս ծրագրի հիմնական նպատակներից մեկն է, որպեսզի ստեղծենք այնպիսի մի միջմշակութային, բազմամշակութային միջավայր, որտեղ եւ հայ աշակերտները կծանոթանան օտար կուլտուրային, իսկ օտար մշակույթները կծանոթանան Հայաստանին։ Այս ծրագիրը, այս դպրոցը կբացվի 2014 թվականի սեպտեմբերին, շինարարությունը արդեն սկսվել է 2012-ից, և արդեն սկսել է նաև ընդունելության գործընթացը դպրոցի։
Դպրոցը կոչվում է UWC Դիլիջան, որովհետև այն միացել է արդեն 1960-ականների վերջից գոյություն ունեցող մի ուսումնական համակարգի UWC, The United World Colleges, որը հայերեն թարգմանվում է աշխարհի միացյալ քոլեջներ։ Այսինքն մենք դարձել ենք մի բազմանդամ, բազմամշակութային ընտանիքի մաս։ Այսպիսի դպրոցներ կան 14 երկրներում, աշխարհի 5 մայրցամաքներում, եւ նույնպես այնտեղ դա այդ դպրոցներն էլ ունեն նույն առաքելությունը՝ զարգացնել բազմակողմանի, ուրեմն ուսուցանել բազմակողմանի զարգացում ունեցող երեխաներին, նրանց տալ բարձրորակ կրթություն, որն ավարտել եւ այդ դպրոցն ավարտելուց հետո հնարավորություն ստեղծել աշխարհի ցանկացած լավագույն համալսարան ընդունվելու համար։ Ես նաև ինձ հետ բերել եմ մի քանի տեսանյութեր, որպեսզի ավելի լավ գաղափար կազմվի, թե ինչ է իրենից ներկայացնում աշխարհի միացյալ քոլեջները, կառաջարկեի տեսնել նաև մի փոքր տեսանյութ։ Սիրով, որպեսզի ներկայացնեմ մեր լսարանին։ As United World College, we have made a huge effort to make it possible for anybody to come. They go through a selection process, and each national committee conducts that selection process for us, and they do it differently. Some of them take 3 days to do it because they have activities and debates and all sorts of things, and from that they make a selection. They wrote all the essays and did all those really hard describe yourself in 100 words questions. I was the only person from the regions, and the rest of the applicants were from the capital, and they had perfect English. There was a huge difference between me and them, so I could say that I was like, I need to really escape from here, this is not my place. And then in the end I got accepted, which was completely incredible for me. We had interviews, and then finally the process just cut down until we got the shortlist, and here I am. I think UWC provides a unique opportunity to gain very, very high level of education, to have access after that to the best universities around the world. But perhaps more importantly, for those students from those diverse backgrounds to be able to, in their careers, demonstrate leadership. It makes you feel part of the world, it makes you understand others, it makes you, brings you critical thinking. You are being challenged to think outside of the box. You're being challenged with new ideas. That was the real difference about going to a United World College, the challenge to the mind. It resonated with us. We could see value in just mixing with people from all over the world. It was just like so unique. It seemed like just the right place to go, and proved that this was a good move. Internationality actually starts with your neighbor. Well, I'm from Armenia, and Armenian and Turkish people have conflicts. So it was like really kind of scary for me at first to get introduced to them, but as long as like I knew them, I became such good friends with them, and like they're one of my best friends in here. Our programs at all the United World Colleges have laid huge emphasis on the idea of service to others, and anything that we can do in the way of helping people is part of our curriculum. It's actually central to what we do. This place laid the foundations for what I've done since. I was elected the youngest member of the European Parliament, which was like a grown-up's Atlantic College, where people came together to form new policy that changes people's lives. I'd like to study in The Hague in the Netherlands, and I'll do a degree in a global challenge there. I decided to go and study economics in the UK. What I really want to do is smile and be happy. How I'll do it, that's the thing. I want to make my difference in the world, but every small step counts. I was very interested when I heard about the venture in Armenia. It's an incredible place in our world, and it's a place that marks a sort of crossroads, that place, you know, which enjoins East and West. And I think it's a very exciting project because of its place. It's in the most beautiful area you can possibly imagine, part of the National
parks of Armenia. It's possible to go skiing. There's a huge and lovely lake very close, which is not very well used at the moment by anyone, but we have plans for it. Seeing the Dilichen school and what impact it will have in the future was amazing. This will not be an exclusive school only for the rich. We are building up a very generous scholarship and bursary scheme. Quite often and in many colleges, the vast majority of students receive financial help to come, even up to 100%. We have more students applying to us than we could possibly take. Now we'll be able to take a few more in Dilichen. Այսինքն գեղեցիկ, իրոք գեղեցիկ պրոյեկտեր, Զարա, երեխաները իրենք են ընտրում, թե որ երկրում պետք է սովորեն։ Այո, թեև Դիլիջանի դպրոց ընդունելությունը արդեն սկսված է, բայց անպայման պետք է նշեմ, որ երեխաները դիմում են ոչ թե կոնկրետ դպրոց, օրինակ Դիլիջանի դպրոց, այլ դիմում են ամեն երկրի իրենց ազգային կոմիտեին, National Committee, UWC National Committee. Այդպիսի կոմիտեներ կան աշխարհի 140 երկրներում, օրինակ եթե նույնիսկ Չիլիում դպրոց չկա, երեխան միևնույն է Չիլիի ազգային կոմիտեի միջոցով կարող է դիմել եւ իր հարցաթերթիկի հայտի մեջ գրել, որ իր առաջին նախասիրությունը օրինակ Դիլիջանի դպրոցն է, երկրորդը Սինգապուրի, ասենք UWC-ին, եւ այսպես մինչեւ 12 դպրոց ինքը կարող է նշել, թե որտեղ է ուզում սովորել։ Նույն ձևով, ասենք օրինակ այստեղ մեր հայրենակիցները, որոնք Ամերիկայի քաղաքացիներ են, դպրոց ընդունվելու համար պետք է դիմեն ոչ թե Դիլիջանի դպրոց անմիջականորեն, այլ UWC, Ամերիկյան ազգային կոմիտեն, որը շատ հեշտությամբ կարելի է գտնել նաև իրենց կայքեջի միջոցով։ Իհարկե, եթե հարցեր լինեն, որոնք կապված են անմիջական դպրոցի հետ, նաև դիմելու հետ կապված հարցեր, մենք անպայման իրենց նաև կարող ենք օգնել, բայց բոլոր հարցերը հիմնականում հուզվում են իրենց երկրների ազգային կոմիտեների միջոցով։ Շատ բարի, հարգելիներս, ես ուրեմն հրապարակեմ այդ կայքեջները diligenschool.org, ուրեմն սա Դիլիջանի հենց դպրոցի տեղեկություններ ստանալու համար, diligenschool.org, ուրեմն երկրորդը www.uwc.org, ընդունելու համար տեղեկություններ, այո, եւ երրորդը welcome@diligenschool.org, դա ու անմիջապես արդեն ձեզ։ Այո, դա էլեկտրոնային հասցեն է, որ այն դեպքում, եթե հարցեր ունենան դպրոցի հետ կապված, նաև ընդունելության կարգի, մենք պատրաստ ենք նաև պատասխանելու էլեկտրոնային։ Զարա ջան, այս նախաձեռնությունը հայկական կողմի նախաձեռնությունն էր, թե այսինքն ինչպես որոշվեց, որ Հայաստանում պետք է դպրոց ունենա, հատկապես Դիլիջանը, որտեղ ամենագեղեցիկ մեր հայրենիքի տարածքներից մեկն է սա։ Իհարկե, սա հայկական նախաձեռնություն է, հենց Ռուբեն Վարդանյանի եւ իր տիկնոջ Վերոնիկա Զոնաբենդի նախաձեռնությունն է։ Այդ գաղափարը դեռ ծնվել էր 2006 թվականին, ինչու, որովհետեւ իրենք արդեն լինելով Սփյուռքի ներկայացուցիչներ, ապրելով Ռուսաստանում եւ տեսնելով, թե ինչպես են նույն ռուսաստանաբնակ եւ հայերը եւ ռուսները եւ մնացած ազգերի ներկայացուցիչները իրենց երեխաներին ուսում բարձրակարգ ուսում տալու համար ուղարկում Անգլիա, Շվեյցարիա կամ հիմա շատ հայտնի է Թայլանդը, մտածեցին, թե ինչու նմանատիպ դպրոց, որը ոչնչով չի զիջում իր մակարդակով այդ եվրոպական երկրներում եւ նաեւ որոշ ասիական երկրներում գործող մասնավոր դպրոցների, ինչու նմանատիպ դպրոց չկառուցվի Հայաստանում, որի համար կան լավագույն պայմանները եւ բնությունը եւ ապահովությունը եւ հյուրընկալությունը,
եւ մեր մշակույթը Ոսմանն կատմամբ ունեցած մեր դարավոր սերը, մեր մշակութային ավանդույթները, այսինքն Հայաստանը ունի այն բոլոր հնարավորությունները, որ մենք կարող ենք հյուրընկալել աշխարհի տարբեր մասերից եւ տարբեր երկրներից ժամանած երեխաների։ Այդպես է ծնվել գաղափարը, որպեսզի իրենք էլ իրենց հերթին իրենց երեխաներին ուղարկեն Հայաստան եւ երեխաներին մեծացնեն հայեցի։ Դրա հետ միասին տալով նրանց այն բարձրորակ, այն բարձրակարգ կրթությունը, որով իրենք հետագայում կարող են ընդունվել համալսարաններ։ Ինչու եմ ասում հենց այսպիսի դպրոց, որովհետև կրթությունը լինելու է անգլերեն լեզվով, քանի որ սա միջազգային դպրոց է։ Ինչպես ասեցի, 50 երկրներից երեխաներ են լինելու, և սա ընդունված, ուրեմն, ձև է, ընդունված հեզու է, ոչ միայն, ասենք, մեր դպրոցում, այլ նաև UWC բոլոր մյուս դպրոցներում և հիմնականում նաև բոլոր այլ միջազգային դպրոցներում, որպեսի երեխաները հետո հավասար հնարավորություններ ունենան համալսարաններ ընդունվելու համար։ Շատ բարի։ Անցնենք կար դաթարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը և բազմաթիվ դեռ հարցեր ունեմ ընդհանրապես դպրոցի և դասավանդությունների հետ կապված։ Համենայն դեպս սա մի ծրագիր է, որը որ հստակ խթան է կարող է հանդիսանալ և արդեն հանդիսանում է հայկական տուրիզմին, Հայաստանի տուրիզմին։ Հարգելիներս, անցնենք կար դաթարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Հարգելիներ, շարունակում եմ զրույցս Զարա Զեյթունցյանի հետ, որը որ ներկայացուցիչն է UWC Դիլիջանի դպրոցի։ Զարա ջան, ուզում եմ, որ ավելի մանրակրկիտ լուսաբանենք մեր հանրությանը, դպրոցը ինչպիսի առարկաներ է դասավանդում, ինչ լեզուններով, արդեն նշեցիք անգլերեն լեզուն, հայերը նույնպես անգլերեն են անցնում, կամ օտարները ինչպես է ընդհանրապես այդ ուսումնական պրոցեսը։ Ուսումնական ծրագիրը, որով դպրոցը ուսանելու է երեխաներին, ավագ դպրոցի International Baccalaureate Diploma ծրագիրն է, կոչվում է միջազգային բակալավրիատի ծրագիր։ Սա մի ծրագիր է, որը ստեղծվել է 50-ականների վերջին Շվեյցարիայում, և այդ ծրագիրը նախատեսված է եղել այն երեխաների համար, որոնց ծնողները աշխատելով միջազգային կազմակերպություններում շրջում են ամբողջ աշխարհով, և այս կրթական համակարգը հնարավորություններ տալիս, որպեսի երեխաները գտնվելով տարբեր երկրներում միանման կրթություն ստանան, որպեսի կարողանան հետո վերադառնալով իրենց երկիր կամ գնալով մեկ այլ երկիր համալսարաններ ընդունվելիս որևէ դժվարությունների չհանդիպեն։ Ուսումնական լեզուն հիմնականում անգլերենն էր, կար նաև ֆրանսերեն և իսպաներեն։ Այսօր մենք որոշել ենք այդ ծրագրով դասավանդել, կան նաև այլ միջազգային ծրագրեր, բայց միջազգային բակալավրիատը իր և իր բարդությամբ և իր համապարփակությամբ շատ համընկնում է այն առաքելությանը, որը մենք ունենք, այսինքն դաստիարակել բազմակողմանի զարգացած երիտասարդներ, որոնք իրենք կընտրեն իրենց կյանքի հետագա ուղին, և նաև բացի դպրոցական դասընթացներից շատ ակտիվ կմասնակցեն նաև կամավորական աշխատանքներին։ Միջազգային բակալավրիատը այսօր դասավանդվում է աշխարհի 3600-ից ավելի դպրոցներում, այդ թվում նաև որոշ ամերիկյան դպրոցներում, իսկ դիպլոմը, որը ստանում են, IB դիպլոմա, այն ուրեմն ընդունվում է և հաճախ նաև որոշ առավելություններ ունի աշխարհի ցանկացած, այդ թվում նաև ամերիկյան Ivy League համալսարաններում։ Ուրեմն ծրագրի մեջ ընդգրկվում են ավագ դպրոցի հանրակրթական, ինչպես ամբողջ աշխարհում ընդունված է, բոլոր առարկաները, այնինչ որ հարկավոր է երեխային, որպեսի դպրոցը ավարտի, բայց ինչպես նշեցի, շատ կարևոր դեր է ուրեմն տրվում ստեղծագործական աշխատանքին, կամավորությանը և նաև արտադասարանական աշխատանքներին։ Մեր դպրոցը այսօր նաև ուրեմն ինչպես տեսանյութից հսկայական համալիր է, որտեղ կան երաժշտության, տեխնոլոգիայի, արվեստների դասարաններ, մարզահրապարակներ, թենիս, ֆուտբոլ, բասկետբոլ, այսինքն ստեղծված են բոլոր հնարավորությունները, որպեսզի երեխաները դասերից հետո և նաև դասերի շրջանակներում զբաղվեն նաև իրենց հետաքրքրող արտադասարանական ուրեմն միջոցառումներով։ Իսկ գտնվելով Դիլիջանում չտեսնված հնարավորություն է ստեղծվում երեխաներին սոցիալական ակտիվություն ցուցաբերելու և կամավորական աշխատանքներ անելու համար։ Ես մի քիչ հետո մի տեսանյութ էլ կառաջարկեմ դիտել, որտեղ կտեսնեք, որ երեխաները ամառային ճամբարի ընթացքում ուրեմն ինչպիսի
ակտիվություն էին ցուցաբերել եւ Դիլիջանի զարգացման ծրագիր էին գծել, տուրիստական, ինչու չնայev Դիլիջանի բարեկարգման ծրագիր։ Այդպիսի ծրագրերը եւ այդպիսի կամավորական կուլտուրան շատ օգնում է նաեւ հետագայում երեխաներին, հենց համալսարանները ընդունվելիս, որովհետեւ այսօր մեծ ուշադրություն են դարձնում թե ուսման առաջադիմությունից բացի երեխան այլ ինչ հետաքրքրություններ ունի։ Այսօր արդեն դա շատ ավելի ընդունված է աշխարհում։ Հայաստանի քաղաքացիները բացի այս ծրագրից միջազգային բակալավրիատի կուսանեն նաև հայրենագիտական բոլոր առարկաները՝ հայոց լեզու, գրականություն, պատմություն, կրոնի պատմություն, այն ինչ ընդունված է պետականորեն, որպեսզի երեխաները կարողանան ստանալ նաև Հայաստանի Հանրապետության ավագ դպրոցի հանրակրթական դիպլոմը։ Իսկ արտասահմանից եկած երեխաները, օտարազգի երեխաները անպայման սովորել են խոսակցական հայերեն, որպեսզի կարողանան շփվել հենց Դիլիջանի հնակիչների հետ եւ իրենց ուրեմն հանգիստ զգան Դիլիջանում, իսկ արդեն իբրև ընտրություն կարող են, եթե հետաքրքրված են հայկական մշակույթով եւ այլ առարկաներով, նաեւ հնարավորություն կտրվի այդ առարկաները ուսումնասիրել։ Հնարավոր է հայկական պատմությունը ինչ-որ մի ձևով պետք է անպայման, իհարկե, արդեն արտադասարանական եւ նույնիսկ որոշ դասարանական աշխատանքների միջոցով անպայմանորեն դա կներդրվի։ Իսկ սփյուռքահայ աշակերտների համար, որոնց համար չտեսնված հնարավորություն է ստեղծվում Հայաստանում իրենց տնողների եւ նախնիների հայրենիքում ստանալ մի կրթություն, որը իրոք չի զիջում, չի զիջելու որևէ կերպ, եթե իրեն կրթություն ստանային մեկ այլ երկրի, ասենք Անգլիայի, Շվեյցարիայի եւ Ամերիկայի մասնավոր դպրոցներում, բայց իրենք այդ կրթությունը ստանալու են Դիլիջանում եւ ուզեն թե չուզեն շփվելու են եւ տեղի մշակույթի, տեղի ժողովրդի, հայոց լեզվի, գրականության եւ մշակույթի հետ։ Այսինքն այդ փոխանակությունը անպայման տեղի է ունենալու եւ մենք էլ մեր հերթին հայ երեխաները, որոնք ապրում են Հայաստանում եւ շատ հնարավորություն չեն ունենում շփվել այլ մշակույթների հետ, կշփվեն այլ երկրների մշակույթների հետ։ Քանի տարեկանից կարող են ընդունվել եւ ինչպես հասկացանք, երեխաները պետք է, այսինքն կա հնարավորությունը ապրելու։ Այո։ Եվ վճարով է կամ չէ։ Այո, իհարկե, իհարկե։ 2014 թվականի սեպտեմբերից կարող են ուսումը սկսել 16-ից 18 տարեկան երեխաները։ Ինչու դա կապված չէ դասարանի, թե հիմա իրենք որ դասարանում են, օրինակ կախված չէ, որ ամերիկյան դպրոցում, ասենք 10-րդ կամ 11-ին եւ այլն, կախված է տարիքից։ Երեխան պիտի լինի 16 տարեկան։ Այս միջազգային բակալավրիատի ծրագիրը շատ բարդ ուսումնական ծրագիր է եւ երկար տարիների ուսումնասիրությունից հետո եկել են այն եզրակացության, որ 16 տարեկան այն տարիքն է, որտեղ որ արդեն կարող են սկսել այդ ծրագիրը ուսումնասիրել։ Իսկ 2017-ից մենք արդեն կընդունենք ավելի վաղ տարիքի 13 տարեկան երեխաներ։ Դա նշանակում է, որ բոլոր նրանք, ովքեր այս տարի 15-ը արդեն հրացել է, այս տարի չէ, կներեք, որոնց 15-ը արդեն հրացել էր 2013-ի օգոստոսին կամ սեպտեմբերին, կարող են դիմել 2014-ին դպրոցում ուսանելու համար։ Ինչ ձևով է ընդունելությունները տեղի ունենում։ Ընդունելությունը, ինչպես ասեցի, նշեցի, տեղի է ունենում հենց այդ UWC համակարգերի ազգային կոմիտեների միջոցով։ Ցանկացած երեխա կամ ծնող մտնելով այդ uwc.org կայքը գտնում է իր երկրի ազգային կոմիտեն եւ ծանոթանում է այն պայմաններին, որոնցով ինքը պիտի ընդունվի։ Հիմնականում, ասեմ ձեզ, ամեն երկրում ուրեմն ընդունելության կարգը տարբեր է, Հայաստանն էլ հիմա ընտրում է իր ընդունելության կարգը։ Խոսքով ասած, խնամի ծանոթ բարեկամ։ Հատուկ, ոչ, այդպեսի դա չի էլ կարող այդպեսի բան լինել, որովհետև նախ կոմիտեների անդամները անընդհատ փոխվում են, հետո ուրեմն նույն մեր Հայաստանում, ուրեմն երեխաների ընդունելությունը տեղի է ունենալու Հայաստանում ազգային կոմիտեի միջոցով, որի մեջ կմտնեն կրթության ոլորտի ներկայացուցիչներ, կմտնեն այս UWC-ի համակարգն ավարտած ուրեմն շրջանավարտներ, որոնք անպայման չէ հայազգի լինեն։ Այդ առիթով, որպեսի շատ ավելի տեսանյութը շատ ավելի բան կասի, քան թե ես կարծում եմ, անպայման կարծում եմ տեսանյութ դիտենք, հենց այս տարի ես մեկ ուղակի ծանոցում անեմ, որ թեև դպրոցը չի բացվել, բայց արդեն 2 տարի է Հայաստանից մենք ամբողջական կրթաթոշակներով, 100%-անոց կրթաթոշակներով երիտասարդներ ենք ուղարկել արտասահմանում սովորելու եւ հիմնականում իրենք շրջաններից են եղել, Սիսիանից ունենք, Կիրովականից ունենք։ Այսօր ես այդ տեսանյութը կուզեմ անպայման ցույց տալ, որտեղ երեխաները իրենք են պատմում, թե ինչպես իրենց փորձառությունը այս համակարգը ընդունվելիս եւ քնություններ հանձնելիս։ Շատ բարի։ Գիտենք։
Ես նայեցի, կայքը բացեցի, հասկացա, որ գիտեք ինչ կարելի է փորձել։ Ինտերվյուն էլ, երբ լսեցի մի 6 ժամ արտևելու, զարմացել էի շատ։ Հիշում եմ, որ այդ իմ կյանքի ամենալավ օրերից մեկն էր, որովհետև շատ ուրախ անցավ իրականում։ Իրոք ընտրվում են այնպիսի մարդիկ, ովքեր առաջադեմ են, ովքեր կարսատիպերի ձերծ են ու ովքեր իրոք արժանի են։ Զուտ այն, որ հենց առաջինը կարբացում է, միշտ գրադարան էր բերում, որ լիքը գրքերով ու մտնոլորտը, որ տրամադրող էր։ Երբեք չեմ մոռանա, թե ոնց ինձ գրավեց, տարբեր երկրների հետ մարդկանց հանդիպելը, խոսելը, ունես առարկաների ընտրություն, ու առարկաներն անց ինտերակտիվ ձևով են անցնում։ Մենք գալիս ենք այնքան տարբեր երկրներից, տարբեր մշակույթներից, մենք ամեն մեկս ինչ-որ մի հետաքրքիր բան բերում ենք այդ քոլեջ։ Մտածում ես, որ վայ, ինչ հետաքրքիր է, մտնեմ, խորանամ, ուսումնասիրեմ։ Մեկ է հրճվում ու հիանում ես այն նմանությունների վրա, որ դու կգտնես Չիլից մարդու հետ, որ օ, ինչ նման ենք մենք։ Այն արժեքավոր գիտելիքը, որ դուք սովորում եք շփվելով օտար երկրի մարդկանց հետ, չես կարա ձեռք բերես ինտերնետից, գրքերից։ Ուզում էի նաև փորձել դուրս գայ հատկապես ուրիշ մշակույթ ուսումնասիրեի, որովհետև ուրիշ երկրում գտնվելը այդ առանձին փորձություն ակյաց համար։ Երբ որ ուսումնասիրեցի ավելի շատ, հասկացա, որ UWC-ի հենց այդ ուղղվածությունը, որ իրենք ուզում են կրթությունը դարձնել զենք երիտասարդների ձեռքը, որպեսզի աշխարհը դարձնենք ավելի լավ վայր բոլորի համար մեր շուրջը։ Մեկ-մեկ նայում ես, տեսնում ես, վայ, ինչ նմանություններ ունեմ ես այս այն մարդու հետ, ով ապրել է աշխարհի լրիվ ուրիշ կողմում։ Որը այնքան էր լի տարատեսակ զբաղմունքներով, դու ունենում ես մի միջավայր, որը այսպես ասած մի հատ ակվարիում է, որտեղ քեզ տալիս են ամեն ինչ, դու ունես շփումներ, որով հագեցած է քո ամբողջ օրը, դու ունես դասեր, դու ունես հրաշալի մասնագետներ։ UWC-ն քեզ ավելի մեծ շանս էր տալիս այս կյանքում առաջ գնալու, անելու այն ինչ իրոք դու ուզում ես։ Եթե որ ասում են արկղից դուրս մտածելու հնարավորություն, որ կարող ես տեսնել ու ինչքան կարող ես ընդհանրապես սովորել տարբեր մշակույթների մասին, սկսում ես քեզ ճանաչել, սկսում ես կյանքը ճանաչել, տարբեր մարդկանց ես ճանաչում, էլի արդեն դառնում ես ավելի հասուն ու ամենակարևորը ինքնուրույն, որովհետև ապրում ես ընտանիքիցդ հեռու։ Կտա լիքը հետաքրքիր մարդ, լիքը խելացի մարդ, կտա կարծրատիպերի, որոշակի կարծրատիպերի վերացում, հանդիպում ուրիշ կուլտուրաներին ու մշակույթներին, ոչ միայն ֆիզիկապես կզարգանա, այլ մարդիկ մտածելակերպը կփոխվի, ու ես կարծում եմ դեպի լավը։ Այնպես չէր, որ ես զարմացա, որ ասեի, բա ոնց Հայաստանում բացվեց, որովհետև իրական Հայաստանը գտնվում է Եվրոպա, Ասիա, հենց այն հատվածում, որտեղ երկու տարբեր մշակույթներ են հատվում իրար հետ։ Այդ երեխեքը UWC-ում դառնալու են նենց կադրեր, որ վաղու աշխարհի մակարդակով իրանց հնարավորություն են ունենալու փոփոխություն կատարելու։ Իսկ այդ փոփոխությունը անելու ժամանակ իրանք հետ են նայելու, որտեղ են մենք մեր կյանքը անցկացրել, որտեղ կարելի է փոփոխություն տեսնել։ Դիմել եմ Ամերիկայում մի քանի համալսարան, Columbia University, Brown University, էլի տարբեր 6 հատ համալսարաններ։ Մտնել UWC նշանակում է մտնել այնպիսի շրջանակ, որը քեզ հետո մղելու է առաջ շատ մեծ քայլերով, քեզ շատ մեծ, քո առջև շատ մեծ հնարավորություններ է բացելու։ Ես այմ տունը, ստեղ եմ ես ծնվել, մեծացել, իմ կյանքի ամենալավ տարիները ստեղ են անցել, ես իմ անպայման հետ գալու եմ։ Պահպանելով մեր արժեքները, փոխում ենք մեր հայացքները, բայց մեկ է մեր մեջ Հայաստանը, ու ստեղ հասկանում, որ իրական մարտեսակը մեկն է։ Հրգ
Հայերեն շարունակում եմ զրուցել Զարայի հետ։ Զարա, ինչպես դիտեցինք, ուրեմն յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր երկրից, որտեղ կա այդ գրասենյակը, կարող է դիմել այնտեղ ընդունելու համար յուրաքանչյուր երկրում, որտեղ որ այդ դպրոցները կան։ Քննություն պետք է տան, ինչպես է այդ կարգը։ Այսինքն բավարար դիտելիքներ պետք է ունենա, թե կարևոր չի։ Ամեն երկիր ընտրում է իր չափանիշները ընդունելության։ Հիմնականում իհարկե ուսումնական առաջադիմությունը շատ կարևոր դեր ունի, անպայման պահանջում են բոլոր երկրներում էլ, որպեսզի իրենց դպրոցներից ուսումնական առաջադիմության թերթիկները ներկայացնեն։ Սակայն ամենակարևոր տեղը տրվում է բազմակողմանի զարգացածությանը, որտեղ ինչպես ձեզ պատմեցի, մենք մեր առաքելությունն է, այս ընդհանրապես այս ցանցի առաքելությունն է, դաստիարակել բազմակողմանի զարգացած երեխաներ, որոնք հետագայում դրական փոփոխություններ կմտցնեն ամբողջ աշխարհում։ Այս համակարգը հենց հայտնի է նրանով, որ օրինակ այստեղ սովորել է Նելսոն Մանդելայի թոռները, այստեղից այս դպրոցի համակարգը տվել է առաջնորդներ տարբեր ոլորտներում, եթե տեսանյութից տեսակ, ական ուրեմն ավարտած և այսօր իրենց նույնիսկ երեխաներին այդ դպրոցը ուղարկած ծնողներ, որոնք իրենք այսօր արդեն համաշխարհային և բանկային և բիզնեսի և քաղաքական և մշակութային ոլորտներում մեծ դեր են խաղում, այնպես որ այդ զարգացածությունը և ոչ միայն ուսումնական առաջադիմությունը շատ կարևոր դեր ունի։ Դրա համար երեխաներին ուրեմն պահանջում են, որպեսզի երեխաները շարադրություններ գրեն, ըստ այդ շարադրությունների շատ լուրջ թեմաների մասին, սոցիալական, քաղաքական, տնտեսական որոշում։ Շարադրությունները անգլերեն, թե յուրաքանչյուր լեզվով։ Անգլերեն, հիմնականում անգլերեն, թեև անգլերենի իմացությունը, որպես այդպեսին պարտադիր չէ, կարող է երեխան այդքան լավ չիմանալ, բայց շատ արագ հետո կարողանալ սովորել, բայց քանի որ ուսուցումը անգլերենով է լինելու, իհարկե խրախուսվում է անգլերենի լավ իմացությունը, որովհետև երեխան կդժվարանա հետո սովորել, բայց որպես պահանջ այդպեսին չկա, որ պետք է անպայման անգլերեն իմանա, կարող է, այսինքն, մի քիչ ավելի թույլ իմանալ, որից հետո արդեն անցկացվում են հարցազրույցներ երեխաների հետ, խմբերով, քննարկումներ, այսինքն հանձնաժողովը նայում է, թե երեխան ինչպես է իրեն դրսևորում ուրեմն շրջապատի մեջ, ինչպես է իրեն դրսևորում խմբակային աշխատանքների մեջ, այսինքն որոշումները կայացվում են ոչ չոր ուսումնական առաջադիմության թերթիկների հիման վրա, այլ երեխայի հետ զրուցելով և հասկանալով արդյոք երեխան պատրաստ է մեր համակարգում ուսանելու համար։ Ես կուզեի նաև այստեղ մի փաստ նշել, որ շատ մեծ դեր ունի դպրոցի, Դիլիջանի դպրոցի համար այն փաստը, որ այս տարվանից դպրոցի տնորեն է նշանակվել և ժամանել է Հայաստան Լոնդոնի Իթն արքայական քոլեջի 25 տարվա փոխտնորեն Ջոն Փադեֆուդը։ Դա ինչու եմ ես նշում, որով ցույց տամ, որպեսի ցույց տամ, թե ինչքան բարձր է դպրոցի մասին կարծիքը համաշխարհային ուրեմն ուսումնական դաշտում, որովհետև Իթն քոլեջը ամենահայտնի ուրեմն անգլական մասնավոր քոլեջներից մեկն է և նրա 25 տարվա փոխտնորեն այսօր Հայաստանում է և ինքն է ընտրում ուսուցչական ամբողջ և նաև ինչու՞ չէ ադմինիստրատիվ ամբողջ կազմը։ Հարգելի, վստահ եմ, որ մեր ծնողներին կհետաքրքրի երեխաները որտեղ պետք է քնան, ինչ պետք է ծնվեն, մի փոքր եթե կարելի է մասը։ Իհարկե, իհարկե, դպրոցը գիշերօթիկ է, boarding school, այսինքն երեխաները այնտեղ ապրելու են, ավագ դպրոցի երեխաները հանրակացարաններում ապրելու են սենյակներում, որտեղ լինելու են երկու հոգով, դպրոցը ուրեմն ունենալու է ճաշարան, ինչպես որ մնացած բոլոր մասնավոր, այսինքն մասնավոր եւ ինչու՞ չէ, մնացած բոլոր դպրոցները, խաղ հրապարակներ, ուսումնական ընդհանուր ուրեմն դասարաններ, հանգստի վայրեր, համերգասրահ, այսինքն ինքը լինելու է մի վայր, մի համալիր, որտեղ երեխաները անցկացնելու են իրենց ամբողջ օրը։ Ապահովությունը իհարկե դպրոցի ամենակարևոր չափանիշներից մեկն է, և ինչու ես նշեցի դպրոցի տնորենի անունը, Անգլիայի դպրոցները նամանավանդ հայտնի են իրենց խստությամբ, կարգապահությամբ և երեխաներին հետևելով, այնպես որ այն բոլոր չափ, այն բոլոր քայլերը, որոնք պետք է ձեռք առնվեն երեխայի ապահովությունը ապահովելու համար, դա արդեն բազմաթիվ տարիների փորձ ունեցող անձնավորություն է եկել դպրոց, որը ինքն էլ այդ ամենը հերաշխավորի ուրեմն երեխաների ապահովությունը։ Իհարկե էքսկուրսիաներ են լինելու և երկրով, և քաղաքով, և գուցե հարևան հանրապետություն, օրինակ ասենք Վրաստան, բայց հիմնականում երեխաները ապրելու են ճամբարում։ Շատ բարի, բնականաբար շփվելու արդեն տարբեր երկրների երեխաների հետ
հետաքրքիր հետաքրքիր զարգացումներ է ապրել ու իրենց ապագայի կյանքում եւ վստահ եմ որ նմանատիպ կրթություն եւ այդ հնարություններից հետո ամեն մեկը լիդեր լինելու։ Զարա հետաքրքրում է թե այդ դասավանդությունները որ պետք է տեղի ունենան հանձինս հենց ձեր դպրոցի դերիջանի դպրոցը ինչքանով է ստանդարտները համապատասխանում, չափանիշները համապատասխանում Հայաստանի պետական չափանիշներին, ուս մեր նախարարության կողմից հրճակված կամ կառավարության կողմից հաստատված։ Այս ծրագիրը լրիվ համեմատելի չէ հայկական հանրակրթական ավագ դպրոցի ծրագրի հետ, որովհետև դրանք լրիվ ուրեմն տարբեր ժամանակաշրջաններում եւ տարբեր չափանիշներով մշակված ծրագրեր են։ Այսօր Հայաստանի բուհերը ցավոք սրտի դեռ չեն ճանաչում պաշտոնապես այս միջազգային բակալավրիատի դիպլոմը, բայց մենք որպեսի այդ հարցը հայ համենայն դեպս հայաստանցի աշակերտների համար կարողանանք լուծել, հայրենագիտական առարկաները դասավանդելով ապահովում ենք, որ երեխաները ստանան անպատճառ հայկական ատեստատ, որպեսի եթե երեխան օրինակի համար ընտրություն չունի եւ չի կարողանում արտասահման գնալ, ասենք կրթաթոշակ չկարողացավ ստանալ կամ որևէ այլ պատճառով չի կարող գնալ, կարողանա ընդունվել հայկական, ուրեմն հայկական բուհ։ Իսկ չափանիշների առումով իհարկե նույն առարկաներն են անցնում, ինչ որ Հայաստանում ավագ դպրոցներում, ուղղակի այնտեղ մեթոդիկան եւ նաեւ ընտրելու երեխաների ընտրության չափանիշները տարբեր են։ IB համակարգում երեխան ինքն է ընտրում առարկան ըստ այն բարդության, որը ինքը ի վիճակի է կամ ինքը ուզում է անցնել։ Իսկ հանրակրթական դպրոցներում, ինչպես գիտեք, կա մեկ ծրագիր եւ բոլոր աշակերտները հիմնականում անցնում են այդ նույն ծրագրով։ Մենք այստեղ չենք համեմատում այս երկու համակարգերը, որովհետեւ սա, ինչպես էստեղ ասում են, apples and oranges, սրանք լրիվ տարբեր ծրագրեր են եւ կարծում եմ, որ իրարից նաեւ քաղելու շատ բան ունեն։ Օրինակ այսօր արդեն Հայաստանում կան 1-2 դպրոց, որոնք այս միջազգային բակալավրիատի դիպլոմայով են դասավանդում եւ ես գիտեմ, որ շատ սերտորեն աշխատում են եւ կրթության գիտության նախարարության հետ, որպեսի իրար հետ կիսեն փորձը, այսինքն օրինակի համար հայրենագիտական առարկաների համար մշակույթի կրթության նախարարությունն է իր փորձը կիսում եւ իսկ միջազգային բակալավրիատի չափանիշների հետ կապված այդ դպրոցները եւ հետագայում մենք նաեւ մեր փորձը անպայման կկիսենք կրթական համակարգի հետ Հայաստանում։ Եվ ամենակարևորը, որ նաեւ կրթաթոշակների շատ մեծ ծրագիր կա, օրինակ Հայաստանում Հայաստանի բոլոր քաղաքացիները, որոնք սովորելու են դպրոցում, իսկ այս տարի կսովորի 10 երեխա, իսկ 7 երեխա էլ կուղարկենք այլ ցանցեր սովորելու այլ դպրոցներ, այս երեխաների համար լրիվ ապահովված է կրթաթոշակը 100%-ով։ Իսկ ամեն երկիր, որտեղ երեխաները կարող են դիմել, այդ երկրներում էլ կան կրթաթոշակային լայն համակարգեր, UWC դպրոցը հիմնականում, ուրեմն, չեմ ասի լրիվ բարեգործական, օրինակ մեր դպրոցը լրիվ բարեգործական ծրագիր է, մյուս դպրոցներն ևս ունեն շատ ծավալուն կրթաթոշակային համակարգեր։ Ես որ քանի ինչպես ակնարկեցիք, որ Հայաստանի իշխանությունները չեն ճանաչում այսպես ասած դպրոցը, սա կապվում է օտարալեզու դպրոցների այն խնդրի հետ, որ առաջարկություններ կար ազգային ժողովը մերժեց, թե սրանք տարբեր։ Չէ, սրանք լրիվ տարբեր բաներ են, սա ընդհանրապես համակարգի խնդիր է, ես կարծում եմ նաև ժամանակի խնդիր է, այսօր օրինակ Ռուսաստանն էլ դեռ չի ընդունում, ռուսական բուհերը դեռ չեն ընդունում այս միջազգային բակալավրիատի դիպլոման, իսկ աշխարի բոլոր երկրներում ընդունում են, սա ընդհանրապես ինձ թվում է ժամանակի եւ ծանոթ չլինելու խնդիր է, այս հարցը երբևէ բարձրացված չի եղել, որպեսի ասենք օրինակ նախարարությունը կամ իշխանությունները այդ հարցի անդրադառնան, այսօր արդեն քանի որ մեկ դպրոցից ավելի կդառնա Հայաստանում, որը այս դիպլոմայով է ուսուցանելու, այս ծրագրով է ուսուցանելու, կարծում եմ որ արդեն կսկսեն մտածել այդ մասին, որ մեր բուհերը այդ ընդունեն։ Իսկ օտարալեզու դպրոցի մասին շատ հետաքրքիր ուսումնասիրություններ են կարել։ Օտարալեզու հիմնականում համարվում է այն դպրոցը, որտեղ երեխաներին շատ վաղ տարիքից կտրելով իրենց մայրենի լեզուն սովորելու եւ մայրենի լեզվով լեզվամտածողությունը ձևավորելու հնարավորությունից երեխային հիմնական, ուրեմն դիսցիպլինաները, հիմնական առարկաները ուսանում են օտար լեզվով, օրինակ 6 տարեկան երեխային հանկարծ բոլոր առարկաները ուսանում են անգլերենով կամ ֆրանսերենով, սա է օտարալեզու դպրոցը որպես այդպիսին, որի հետևանքով երեխաները դառնում են այսպիսի տերմին կա semi-lingual, այսինքն ոչ մի լեզու միջև վերջ չեն կարողանում լավ իմանալ։
ուսումնասիրված է, որ երեխայի լեզվամտածողությունը, կոգնիտիվ լեզվամտածողությունը 12-ից 13 տարեկանում արդեն ձևավորված է լինում, որը նշանակում է, որ այդ տարիքից հետո, եթե երեխան մինչև այդ իր կրթությունը ստացել է իր մայրենի լեզվով, արդեն տիրապետում է այդ լեզվին եւ այդ լեզվի կրողն է, որից հետո այլևս իրենից վտանգ չի ներկայացնում մի այլ լեզվով կրթությունը շարունակելը։ Եվ ի վերջո սա միջազգային է, այլ ոչ օտարալեզու, որովհետև ի վերջո մենք 650 երեխա ենք ունենալու, որից 600-ը արտասահմանցի է լինելու, այնպես որ սա օտարալեզու կատեգորիայի մեջ ոչ մի կերպ չի մտնում։ Կներեք, ունեի բազմաթիվ հարցեր, սակայն մեր ժամանակը սպառվեց։ Համենայն դեպս ուրախ կլինեմ, թեկուզ մեկ երեխա էլ այդտեղ սովորի եւ կարողանա մեր երկիրը ներկայացնել օտարության մեջ կամ այլ ազգիների մեջ։ Հաջողություն եմ ասում ձեր աշխատանքներին։ Ստացյուն հարգելի հեռուստատողներ, այսքանով արտացինք այսօրվա մեր ծրագիրը, հիշեցնեմ, որ կարող եք այցելել horizonarmenian.tv.com եւ դիտել այս ծրագիրը եւ տարածել։ Մնացեք բարև։Summer course brought together young people from all over the world to experience the delights of Armenia. Staying in beautiful natural surroundings, it was a chance for a diverse group of young people to learn from one another and grow together. This summer I found this course and I came to Armenia. И очень прекрасно то, что у нас 14 разных национальностей. И все приходили с разными идеями. Like from where I come from, Asia, you don't hear a whole lot about what's going on in Armenia. Նախ վրաջես երբ գնացի քոլեջ առաջին անգամ, ասում են որտեղ է Հայաստանը, այդ ինչա պետությունն է, ինչա ու The program focused on creating a positive impact in Armenia. We've been trying to help the local community in Dilijan. Անձնական տոնց խնդիր էր դրված, որ ինչ որ մի բանով, ինչ որ մի դրական բան հետ վերադարձնեմ. I want to see what could be improved here, what's already really good here. How we could get to know some of the people who live here, what they thought they needed, and then get a wider perspective from a lot of the foreign students we have here. We wanted to revive tourism in Dilijan because it is a tourist area. Working with experts in urban development, they researched, devised, and pitched exciting ideas for the future of Dilijan. We have to do a presentation for the mayor, he wanted urban development. And it was interesting to compare both those different pools of idea and come to a kind of report, a final report. Like coming here really gave me this opportunity to explore the rich history. Getting under the skin of what makes this country so special, from its hospitality and traditions to its openness and immense landscape. When I go back to China, I will miss this place so much. Always be open for new cultures, new people, because they can always surprise you. This was wonderful. Dilijan Summer Course, a unique chance for young people to come together, celebrate a beautiful country, develop ideas, and make lifelong friends.